Миша Уцумка. Ոչ չի անցնում։ Դա առաջի դասարանում էր։ Առաջի դասարանում սովորում ենք ԳԱԻ դպրոցում 45 աշակերտ էր, այն ժամանակ դասարանները մեծ էին։ Ու երևի հիմա երիտասարդները չեն տեսել, չեն հիշում, ավելի մեծ հասակները, նստարանները այսպես թեք էին և բացվում էին պայուսակը դնելու համար։ Մեկ էլ այդ փեղկերը ինչ-որ մեկի միջոցով նա սկսեց այսպես հարվածել ձայն, բնականաբար այստեղ ներշնչանքի հոգեբանություններ մասայի, բոլոր երեխաները սկսեցին այսպես այդ փեղկերը խփել և դե մոտ աղջիկները երևի չէին խփում, տղաներն էլ, չեմ հիշում, այդպես աղմուկ դուրս եկավ ու բնականաբար, եթե մեծ քանակով ու դասատունները հանկարծ այսպես վազեցին, ուսմասվար եկավ այդ աղմուկի մեջ զարմացած, հետո ինչպես ասում են, որ ես ինչ պայթյուն էր դպրոցում, ու հիմա ուզում են պարզել, ով էր կազմակերպիչը։ Ես մասնակցել էի բնականաբար։ Բոլորը սկսեցին լացել ամբողջ դասարանով, տղաներ, աղջիկներ, որովհետև այսպես զայրացած, ես ինչ է կատարում, հիմա ձեզ այսպես կանենք, այնպես կանենք, բոլորը լացում են, ես չեմ լացում, առաջին դասարան։ Ու ստացվեց, փնտրում են կազմակերպիչը, ով է կազմակերպել, դե բոլորը մասնակցել էին, բայց կարևորը կազմակերպիչն է։ Ու չգիտես ինչի, ասեցին, որ ես եմ կազմակերպել։ Երևի նրանից էր, որ ես չէի լացում, այսպես, հա, առաջի դասարանում, հա, հերոսի նման այսպես ինձ զգում էի, ու և երևի սա էլ դասատուներին ուսմասվարին հատկապես տղամարդ էր, այսպես զայրացրեց, ինչու ես չեմ լացում, ու դուրս եկա ես մեղավորը, բնականաբար, այսպես ինձ հորդորում են, այ դու եսպես, ես ինչ արի դպրոցը, հիմա կպայթեր, եսպես, ես չեմ լացում։ Ու ինձ դուրս են հանում դպրոցից, որ գնա ծնող կանչի, հիմա տեսեք, ձեզնից որ են մեկին առաջի դասրանում ծնող կանչել են, թե չէ, պարզում ա ինչ կանչեցին և եսպես ես եկա տուն, զանգահարեցի մորս, մի լացելա, որ լացում եմ, ու չեմ կարողանում ասել ինչա պատճառը, մայրս այսպես վախեցած, ու ես չեմ կարողանում ասել ինչա պատճառը, այդպես էլ չկարողացա ասել ինչա պատճառը, որ ես այդպես լացում եմ։ Շատ այդ տպավորությունը երբեք չի անցնում, այս շատ վառ էր, որ իմ այդ ինչն էր, համառությունն էր կամ այսպես, չգիտեմ, կեցվածքը, որ բոլորի մեջ ես միայնակ չլացեցի ու ստացվեց, որ ես ընդհանրապես եղել եմ խելոք երեխա, լավ սովորել եմ, բայց ինձ առաջի դասարանում այդպես ծնող կանչեցի հիանալ։ Ես միշտ հիացել եմ արարչագործությամբ, արարիչով, ինչպես է ստեղծվել, հա, մարդկությունը, բնությունը, կենդանական աշխարը և մարդը, այ ինչպես է առաջանում, ձվաբջիջից ձևավորվում է մի մարդ, արարող, ստեղծող, և այստեղ ինչքան էլ նայում ես, հետևում ես, մտածում ես, բան չես հասկանում, ընում է միայն զարմանալ այդ ներդաշնակությունը, գեղեցկությունը, հատկապես մարդ արածը, մտածող բանական, ինչպես կարող էր ստեղծվել։ Ամենակարևորը, որը շատ շուտ զգացել եմ, բայց չեմ հասկացել, որ դու մենակ չես։ Այդ որ մարդ մենակ չի, նա ամեն ինչ կարող է անել։ Այն, որ դու հավատում ես, այն, որ դու սիրում ես, և հետապես հավատով սիրով դու արդեն
հույս ունես։ Եվ այդ հույսով ապրելով ամեն ինչ հաղթահարելի է, այսինքն հույս, հավատ ու սեր։ Սա իմ կարգախոսը։ Երևի համբերությունը, որտեղ շատերը ուղղակի զարմանում են իմ հանգստության, խաղաղության վրա, բայց դա գալիս է համբերելուց։ Եվ դա իմ մոտ եղել է հենց փոքրուց։ Ճիշտ է, անհանգստություն եղել է, բայց համբերությունը, այդպիսի ասացվածք էլ չէ, համբերությունը կյանք է, հենց կյանքի մեջ պիտի համբերես, որովհետև տատանումներ շատ է լինում, վերև, ներքև, կողք, բայց համբերությամբ ամեն ինչ տանում ես։ Համբերությունն էլ գալիս է հասկանալուց, երբ որ ամեն ինչ հասկանում ես, հեշտ է տանել ցանկացած դժվարություն։ Ինչն եմ գնահատում մարդկանց մեջ։ Մարդկանց մեջ ամենակարևորը բարությունը, որտեղ ի սկզբանե ստեղծված է բարության համար, և իհարկե հավատարմությունը, որտեղ հավատարմությունը հիմնվում է մեծ արժեքային համակարգի վրա, որ մարդը ունի կամ չունի։ Ի սկզբանե, երբ որպես բժիշկ սովորում էի, իմ ճանապարհը որոշված էր, ես անցնում էի, փնտրում էի խոսքի ճանապարհը, հոգեթերապիա։ Հիշում եմ, հաճախ էի միշտ իմ ասիստենտների հետ վիճում, որ ես հիվանդի պրոբլեմը, հիվանդությունը հոգուց է գալիս։ Հոգեթերապիայի մեջ անցած շատ մեթոդներ, հիպնոթերապիա, Ֆրեյդի վերլուծությունը, վարքագծային, և իմ մեջ հետաքրքիր է արդեն, տեսեք, խոսեցին ամբողջ գենետիկ տարը, ինֆորմացիոն իմ երկու կողմից, հորական, մորական, տատերիս, պապերիս հեկիմությունը։ Սկզբից ես հորական կողմից անցա բուսաբուժության, այսպես նյութից, մատերիայից հոգուն, հետո ես հիշում եմ փոքր ժամանակ ինչպես մորական տատս աղոտք էր կարդում, երբ որ ես վատ էի զգում կամ գլխացավում էի։ Այսինքն այդ ամեն ինչը, ուսումնական պրոցեսը անցավ, և այդ հիշողությունները ինձ ճիշտ ուղու վրա դրեցին, որպեսզի գամ աստվածակերպ մարդու էությանը ամբողջությամբ, մտքով, հոգով, սրտով, և ավելի շատ բուժել հոգին, սիրտն ու միտքը, հատկապես սիրտը, որտեղ շատ հիվանդությունները սրտի մեջ է, իսկ բժշկության մեջ ցավոք սրտի 1/3-ն ենք, մենք մարմինն ենք բուժում։ Ամենաբարդը նա է, որ քեզ չեն հավատում, չեն հավատում խոսքին, երկմտում են, չեն հավատում խոսքի բժշկությանը, փրկող, նորոգող, կյանք տվող, քավող, լցնող, ապրեցնող, կենթանացնող, այդ որ չեն հավատում, դժվար է, և բնականաբար մյուս դժվարությունը գալիս է տեղից, չարի հետ կռիվանելը աշխատանքի մեջ, որ միասին օգնում ես հիվանդին, որ ճիշտ ճանապարհով հաղթարի չարի որոգատները։ Ինչն է երջանկացնում։ Երևի են, որ դու հասկանում ես և կարողանում ես անել, ինչի համար կանչված ես ես երկիր։ Ամեն մարդ մի բան է կանչված, այսինքն երբ կարողանում ես, թե երեխայի մեծի մեջ, այդ խավարի մեջ մի անցք բացել լույսի, որպեսի մարդը լուսավորվի, արդեն դու էստեղ զգում ես հաղթանակած, որտեղ դա շատ կարևոր է, թե մարդուն և թե քեզ։ Նրանից շատ շատ ուրախանում եմ, և այո, երջանիկ եմ զգում։ Ինչի մասին եմ երազում։ Այսօր իմ երազանքն է, որպեսի իմ ժողովուրդը ես խավարից դուրս գա,
պայծառություն գա մարդկանց մտքում, հոգում, սրտում, որովհետև դժվար էտապ է, շատ։ Չես կարող երջանիկը զգալ ուրախ անկախ, որովհետև դու մարդ ես, զգայական ամբողջի մի մասնիկն ես, որովհետև շատ կարևոր է, որ մարդ կանչված է դրա համար, այդպես էլ զգա չառանձնանա։ Եվ մենք հասանք այս օրին, որովհետև մեր ճանապարհից դուրս եկանք, դարեր առաջ հասկացանք, որտեղից է լույսը գալիս, բայց այդպես էլ չլուսավորվեցինք ու հեռացանք։ Այս դա եմ երազում, որ դա եմ ես փրկելու, լույսը։ Երեք գիրք, որը պետք է մարդուն։ Առաջին Աստվածաշունչն է, որտեղ քո էության ծնունդի պատմությունն է, որ մարդ պիտի իմանա, որի մեջ ոչ միայն ծնունդն է, ամբողջ կրթող դաստիարակող մարդ պատկերի համար առակները, որտեղ դու պիտի ձևավորես մարդ դառնաս, որտեղ մարդ ծնվելը դեռևս դառնալ չի, ու մենք այդ դառնալուց հեռու ենք։ Երկրորդը Նարեկն է, որ մեզ ուղորդում է հասկանալու, այլ ոչ թե կարդալու առաջին Աստվածաշունչը։ Դե երրորդությունն էլ, երրորդը Դանտե Ալիգերի Աստվածային կատարգերպությունը, որ մեզ ցույց է տալիս, որ մենք ծանոթանանք, որտեղից եկել ենք, բայց այն որտեղ չպիտի գնանք։ Այդ երեք գիրքը։ Մանուկ Արմեն Ներսիսյանին ինչ կասեի, կասեի, որ մանկապարտեզում են կապուտաչի աղջկան, որ սիրարված էիր, պիտի իրան ասեիր, այդպես էլ չասեցիր ու չխոստովանեցիր, այդ կասեի, չթողնենք, և ինչը կասելու պիտի այդ րոպեին վարկյանին ասես, թողնում ես հետո, հետոն չի լինում, հատկապես, այո, երբ որ սիրում ես։